Անգլերեն 4-րդ դասարան, դաս 3, B. People usually have 3 or 4. Մարդիկ սովորաբար ուտում են 3 կամ 4 անգամ. Meals, սնուն, ուտելիք, breakfast, նախաճաշ, lunch, ընդմիջում, dinner, ճաշ, supper, ընթրիք. In the morning, we have breakfast. Առավոտյան մենք նախաճաշում ենք. At 1 o'clock, we have lunch. Ժամը 1-ին մենք ընդմիջում ենք. At 5 o'clock, we have dinner. Ժամը 5-ին մենք ճաշում ենք. At 9 o'clock, we have supper. Ժամը 9-ին մենք ընթրում ենք. For breakfast, we usually have... Նախաճաշի համար մենք սովորաբար ուտում ենք. Bread, հաց, butter, կարակ, cheese, պանիր, eggs, ձու, jam, coffee, սուրջ, milk, կաթ, tea, թեյ. For lunch, we usually have. Ընդմիջման համար մենք սովորաբար ուտում ենք. Sandwich, բուտերբրոդ, apple, խնձոր, orange, նարինջ, coffee, սուրջ, tea, թեյ, milk, կաթ. For dinner, we usually have. Ճաշի համար մենք սովորաբար ուտում ենք soup, ապուր, vegetables, բանջարեղեն, meat, միս, fish, ձուկ. For supper, we usually have. Ընթրիքի համար մենք սովորաբար ուտում ենք sausage, նրբերշիկ, cheese, պանիր, cake, տորտ, tea, թեյ. Remember the new words. Հիշեք նոր բառերը. Meals, ուտելիքներ, lunch, ընդմիջում, supper, ընթրիք, bread, հաց, butter, կարակ, cheese, պանիր, sausage, նրբերշիկ, sandwich, բուտերբրոդ, soup, ապուր, meat, միս, fish, ձուկ, coffee, սուրջ, milk, կաթ, tea, թեյ, to have meals, սնունդ ընդունել կամ ուտել, to have lunch, ընդմիջել, to have supper, ընթրել. Բաժություն 7. Make up the list of questions according to the model. Կազմեք հարցերը համապատասխան մոդելին. Split into groups and choose 4 pupils who will answer your questions. Բաժանվեք խմբերի, ընտրեք 4 աշակերտ, ովքեր կպատասխանեն ձեր հարցերին. Use the words above. Օգտագործեք վերևում տրված բառերը. When do you usually have your breakfast? Երբ եք դուք սովորաբար նախաճաշում? What do you have for your breakfast? Ինչ եք դուք ուտում նախաճաշին? What do you like to eat at breakfast? Ինչ եք դուք ուտում? Ինչ եք դուք սիրում ուտել նախաճաշին? Բաժություն 8. Tell your friends about your meals. Պատմեք ձեր ընկերներին ձեր ճաշերի մասին. Ինչպես կարող ենք պատմել? Մենք նախորդ էջում ունեինք արտահայտություններ, որոնք պետք է անգիր սովորենք. For breakfast, we usually have. Կողքը տրված են բառերը, թե ինչ են սովորաբար ուտում նախաճաշին. Կարող եք այդ բառերից ընտրել, թե ինչ եք ուտում նախաճաշին. Նույն ձևով կարող ենք պատմել ընդմիջման, ճաշի և ընթրիքի մասին. Բաժություն 9. Look at the picture in the dining room and describe what you see there. Նայեք ճաշասենյակում նկարին և նկարագրեք, թե ինչ եք տեսնում այնտեղ. In the dining room, there are ճաշասենյակում կա. Նախ կարող ենք նկարագրել առարկաները. A lamp,
lamp, a window, patuhan, a flower, zarik, a table, seran, four chairs, chores athorner. The family is in the dining room. Ընտանիքը ճաշասենյակում է. They have breakfast. Նրանք նախաճաշում են. They have a cake and a tea. Նրանք ունեն տորտ և թեյ. Վարժություն 10. Ask and answer questions about what you see on the picture according to the model. Work in pairs. Հարց տվեք և պատասխանեք հարցերին այն մասին, թե ինչ եք տեսնում նկարի վրա համապատասխան մոդելի։ Աշխատեք զույգերով. What do you see on the picture? Ինչ եք դուք տեսնում նկարում? I see a dining room on the picture. Ես տեսնում եմ ճաշասենյակ նկարում. Who is there on the picture? Ով կա նկարի մեջ? There is a family on the picture. Նկարի մեջ ընտանիք է. What are they doing? Ինչ են նրանք անում? They are having breakfast. Նրանք նախաճաշում են. Հարցերը կարող եք շարունակել. Do you remember? Դու հիշում ես? What time is it? Երբ ցանկանում ենք հարցնել ժամը, քանիսն է, օգտագործում ենք what time is it արտահայտությունը. It is 7 o'clock. Ժամը 7-ն է. Study and remember. Սովորիր և հիշիր. It's 2:30. Երկուսն անց կես է. It's 2:50. Երկուսից 10 է պակաս. It's 2:10. Երկուսն անց 10 է. Վարժություն 11. Look at the pictures. Ask and answer questions according to the model. Work in pairs. Նայեք նկարներին. Հարցեր տվեք և պատասխանեք հարցերին համապատասխան մոդելի. Աշխատեք զույգերով. What time is it now? Ժամը քանիսն է հիմա? It is հիմա. It is 3:20. 3:20 է պակաս. What time is it now? It is 8:15. 8:15 է պակաս. What time is it now? It is 3:10. 3:10 է. What time is it now? It is 3:30. 3:30 է. What time is it now? It is 9:20. What time is it now? It is 10:25.